Բարև ձեզ, այսօր կխոսենք մարտավարի կխոսենք Մարինա Պողոսյանի հետ իրավապաշտպան, քանի որ նա բուսակեր է, ես որոշեցի այսպես սունկ, խոտ, բան, տենց ինչ տունը, ինչ խոտկա դրել եմ այսպես մահալին, գազարիկներ, այսպես բրոկոլի եւ այլն, դդմիկ, այս սունկի ջուրը արդեն դուրս տվեց, դա նշանակում է արդեն համարյա է փած, հա Մարինա ջան, կարա՞ք ես մարդավարի բացատրիք ինչա կատարվում է որտեղ Հայաստանում այսօր, այո, մենք տեսնում ենք, որ բուրն էսպես չի ասի քննարկումներ, դեցկրտուկ փողոցում եւ այլ Ծառուկյանի, ասենք դեմ եւ այլն, կարելի է մտածել նոր իմացանք, ասենք Օղա Ծառուկյանը Մարդավարի բացատրել են այս ամենը մի քիչ դժվար է, բայց փորձենք մարդավարի բացատրել։ Փորձենք, այո։ Ինչ է տեղի ունենում։ Մեր երկրում միշտ եղել են օլիգարխներ 30 տարի շարունակ, պարարտ հող աղել օլիգարխների համար։ Ստեղծվել է օլիգարխիան, այսինքն այդ մի փոքր խումբ մարդիկ, ովքեր ունեն, հա, եւ իշխանություն ունեն, եւ գումարներ ունեն, եւ բնականաբար այդ գումարները աշխատված գումարներ չեն, էլի, ասենք։ Բայց երբևիցե տեսել եք այդքան մեծ փող աշխատված լինի։ Նախ իրանց փողերը չեմ ուզում հաշվեմ, որովհետեւ ես գիտեմ, որ այդ մարդիկ հարուստ մարդիկ էլ չեն, որ իրանց փողերը հաշվենք, իրենք իրանց փողի պահակներն են։ Հարուստ մարդը հոգով էլ է լինում հարուստ եւ ինչ որ մակարդակավոր օշակի ունենում, որտեղ փողը ինքը շատ լավ ինձի պատրաստ։ Փողի լինելն ու չլինելը ինքը իրական լուստրացիա է։ Ինչ այմա կատարվում իմ համար մի փոքր անընդունելի է, որովհետեւ ես ընդհանրապես, գիտեք, շատ բարդ է այսօր այս այն սիտուացիան, չէ՞ ասենք, այ մի կողմի վրա այս սենց սպանել, մորթել, դատել, որովհետև 30 տարի, 10 տարի, 20 տարի շարունակ բոլոր իմացել են ովով է, ես չի ուրիշ, մեկը նոր իմացավ, ասենք կար մարդ, որ չգիտեր, հիմա եթե ձեր փոքր բալիկին էլ կանչեք, երևի բակ երեխեքը այդ թեմայի խոսացած կլինեն։ Ինչ վերաբերում է գումարներին, թե ոնց է աշխատվել, ինչ է աշխատվել, բնականաբար միշտ առաջի միլիոնի հետև միլիոն դրամի մասին չի խոսքը, էլի, որ միլիոն դրամ լիներ, էլի կլիներ մաքուր, բայց ինձ համար էդ էլ չի հետա կարևորը, գիտեք, կարևորը որնա, որ ստեղծում են պարարտող, որպեսի մարդը աճի, այսինքն կա տենց մարդ, որը հնարավորություն չստեղծեն, ինչի դուք հիմա չունեք այդքան գումար, ինչի դուք չունեք այդքան իշխանություն, ինչի դուք չունեք այդ Ինչո՞ւ ձգտե առանձնապես։ Չէ, հիմա ձգտել չձգտելու հարցը չէ, ենթադրենք շատ մարդ կա, որ կարող է ձգտել, շատ մարդ շատ բան կարող է ուզենա, բայց երբ որ պետական համակարգը չոքում է, հա, կզում է, ասում է թռեք վրայովս, իսկ պետությունը ի՞նչ է, պետությունը մեր փողերով ստեղծած հիմնարկն է։ Լավ, մի քիչ ավելի բան, մի քիչ ավելի այսպես ըլի մարդավարի ասեմ, հա, այդ ամենը։ Պարարտողը ստեղծել աճելա բանban։ Արդյոք այս ռովայի իշխանությունը պարարտող չի ստեղծել հենց նույն Ծառուկյանի համար, որպեսզի նա ստեղծել է, դրա համար համար մի փոքր անընդունելի է, որովհետև ես չեմ իրան անվանել խոշոր սեփականատեր։ Դուք էլ չէ վստահաբար։ Չէ, երբեք։ Հա, որովհետև գիտեք ինչ, դրանից է պետք սկսել։ Այսինքն երբ որ մարդուն ասում են ինքը խոշոր սեփականատեր է, այդ օլիգարխ բառից խրտնում են, խրտնում, չեն խուսափում, խրտնում են, ասում են այս մարդը խոշոր սեփականատեր է, դրանից ինչ որ բան փոխվում է։ Եթե մենք այսօր խոսում ենք, ասենք, Ծառուկյանի բարոյական կերպարի մասին, Ծառուկյան, գիտեք ինչ, հանցագործություններ կա, արարքներ կա, մարդը արդարացվել է, չի արդարացվել, թե որ թվին արդարացվել Քոչարյանի ժամանակ, մենք շատ լավ գիտենք, էլի, այդ ամեն ինչը պետք չի պատմել, բայց բաներ կա, որ մարդու հոգեվիճակն է, մարդու հոգեբանական պատկերն է, չէ՞։ Ասենք մարդ կարող է նեղությունից գնա գողություն անի, մարդ կարող է, չգիտեմ, ինչ որ սիտուացիա ստեղծի, մարդ սպանի, հասկանում եք, բայց ոտնձգություն, հա, այդ բռնաբարություն, խմբակային բռնաբարություն, չգիտեմ, ոսկեղեն հանել, տանել, չեմ ուզում դրան անդրադառնամ, համենայնդպս վերջի տարիներին եւ նախավերջի տարիներին հենց այդ քանի ֆորմացիա է Ծառուկյանը ապրել, ես իրան չեմ պաչել, չեմ ողջագուրվել, չեմ գնացել լենտեր կտրել, չեմ հարսանիքին գնացել, որտեղ սա, գիտեք ինչ, հիմա թող չասեն, այ ոյ, այ ինքը իրավապաշտպան նման բաներ ասում, իրավապաշտպան եմ, իրավապաշտպան չեմ, ես հայ եմ,
Եվ ունենք մենք այն ինչ որ ունենք մեր դասիրակությունը, չէ՞։ Մեր համար միշտ ինչ որ հանցատիպեր կա, օրինակ ինձ համար մանկապղծությունն ու բռնաբարությունը, դա այնա որ վաղեմության ժամկետ չունի ինքը։ Թեգե չունի վաղեմության ժամկետ, բայց մյուս կողմից էլ մենք էլ ասում ենք, վայ, մենք այսօր իմացանք, այս մարդը մարդա բռնաբարել, բեր իրա կերպարը ցույց տանք։ Ընկեր ջան, կերպարը դուք նայեք, չգնայեք այս մարդու հարսանիքին, ասեք մենք քո հետ հաց չենք կիսում, հետաքրքիր այ համար, քեզ չենք պաչում, լենտը չենք կտրում, քո համար պայմաններ չենք ստեղծում, որ ցեմենտը մենակ դու բերես, քեզ այս երկու տարի անցել, եթե այս ամբողջը լիներ մայիսի 18-ին 2018 թվականին, ինքը կլիներ մեր արած հեղափոխության տրամաբանական շարունակությունը, որտեղ մենք դրամարենք, մենք չենք արել հեղափոխություն Ծառուկյանի դեմ, մենք արել ենք այդ սիստեմի դեմ, որը ծնելա նման մարդիկ, նման կերպարներ։ Եվ էլ եմ ասում, ես այսօր ոչ թե այդ մարդուն եմ մեղադրում, այլ իրա ծնողներին, այն սիստեմը, որը իրան ծնելա, որ իրան բերել թագադրելա, ասեն թագավորն ապրած կենա, ինքում չի ասել առավոտը ցար, օջին պրիատնը ցար, հայլու մեջ չի կանգնասել յա ցար, այս մարդուն ասեն դու թագավոր ես, դու սրանից հետո պիտի թագավորի ֆունկցիա կատարես, դու պիտի տրոնի վրա նստես, ու նրանք էլ քո ու հրովարտակներ արձակես, առյուծներ պահես, որտեղ առյուծները ուժեղ են, ընդհանրապես դրանից էլ, այ դա նույն այդ կատարած հանցագործության տեր, ֆսիխոլոգիայի տեր մարդու շարունակությունն, ոչ մենակ է այդ առյուծը վանդակի մեջ պահելը։ Սա գիտեք ինչ է, երբ որ մարդը ինչ որ տեղեր կայացած չի նմ, առյուծը մենք գիտենք, հա, կենթանիների արքանա, կենթանիների արքանա, հիմա այդ արքային բերումը վանդակի մեջ պահում, ասում է ես մարդ արարածս արքաս, կամ այնքան որ քեզ կարամ վանդակի մեջ պահեմ, ստեղ ընդեղել գնան գլուխ գովան, կամ այն արդեն մարդը նայեք, մի մարդ որ բռնություն է գործադրել, այդ նույն մարդու նկատմամբ, այդ նույն մարդը բռնություն է գործադրում էշի նկատմամբ, որտեղ հարցածակում այդ պարագայում ով է էշը, օրինակ իմ մոտ այդ հարցը կա, եւ իմ համար անընդունելի է, որ այդ կուսակցության մի խումբ, հա, հարողներ կենթանիներ են պաշտպանում, հիմա ուզեմ հասկանամ, եկեք գիտեք խտրական վերաբերում կա, էշերին չենք սիրում, ես կարծում եմ սենց եկեք Ծառուկյանի կերպարը հանգիստ ես իրան ինչ իրա կերպարի չէ, միանշանակ կերպարը շատ, ասենք բոլոր ֆորմացիաներում, բոլոր իշխանությունների ժամանակ, հասարակությունների ժամանակ նույնն է եղել, ու ասենք պարզ է, դու ձեզ չի թվում, որ ինքը առաջ տենց մի քիչ ավելի զգուշավոր էր, իսկ հիմա ոչ, իսկ ինչու համար, ըստ երևույթին ինչ ուժեր են կայնացիր հետևում, մի դուք նկատուն եք այս վերջի մի քանի ամիսը, դե գիտեք ինչ, որը մենք հիշում ենք, չէ՞, հարապետականի ժամանակին, հիմա էդ է ուզում ասեմ, հիմա երբ որ Ծառուկյանի աջակիցները ասում են ինչ ժողովրդավարություն, հիմա մարդու իրավունքներ ա խախտում, այս այն են, այդ որ Սերժը ասում էր դոդ, այն ժամանակ իրավունք չեր խախտում, թե այն ժամանակ ժողովրդավարություն չկար, բայց բոլորը թող վերցնեին այդ իրանց այդ նույն խնձորները, չգիտեմ ես ու են, գնային ոնց խնձորով խփեն Սերժի գլխին, ասեին դու ոնց ես թագավորին ասում դոդ, չէ՞ որ մենք պարտավորագրեր ունենք գրած, որ սաղ աշխարհ որ շուռ եկավ, Ազիզ ջան, մենք ու կողքն ենք, աղբեր ջան, պապայի արև, մամայի արև, անբարոյականի տղալն եմ, ցավդ էլ տանեմ, կամա ես եմ գրել, այսինքն այդ քուչի մակարդակը, այսօր կուսակցությունը, հա, ասենք կնանի գրել են երեխուս արև, այն բանն է, որ փողոցում սենց երկար մազերով տղեկ կան, հորս արև, մորս արև, հիմա այդ հորս արև, մորս արևը բերել են մեր վզին փաթաթում են, ստեղ հարցը գիտեք ուղակի իմ համար էլ եմ ասում շատ անընդունելի է, որ այս ամեն ինչը հիմա երկու տարի հետո, եւ ինչից հետո այլ ոչ, նրանից հետո երբ որ Ծառուկյանը ինչ որ ձայն է հանում, չգիտեմ ով է, չէ, մենք գիտենք ինչ ուժեր են բրդում, որ ինքը ձայն հանի, մենք ընդհանրապես գիտենք, որ կուսակցություն ասվածը այդտեղ շատ հարաբերական ասված, որտեղ կուսակցությունն ունի մա գաղափարական հենք, հիմա գաղափարական հենքը էշին առուցի վանդակ գցելն է, թե կին բռնաբարելն է, ուզում եմ հասկանալ, այսա գաղափարական հենք չկա, այսինքն սա մարդկանց մի խումբ է, որ համախմբել են փողի շուրջ, որ առաջ տանեն իրանց գործերը,
ու կարողանան պահել այն ունեցվածքը, որը այդ մարդը ունի։ Էսա, այստեղ կուսակցության մասին խոսալու թեմա չկա։ Հիմա մյուս ուժերն էլ օգտագործում են, ասում են, թագավոր ջան, քանի որ դու արդյուծյա սեր ջան, քանի որ դու նստած ես ազգային ժողովում, բեր դու սենց ձայներ հանի, այս մարդում պաստավկա են արել, պրոստը պաստավկա արեցի, ու իրականում ստեղ արդեն, ես մտացում եմ, կարող ավ սուտքի Սերժը ճիշտ էր ասում։ Ես մի հատ ուրիշ բան եմ, ասենք ինձ իսկապես չի հետաքրքրում ոչ այդ կուսակցության բարոյական կերպարը, ոչ Սարոյանը, ինձ այսօրվա իշխանությունն է հետաքրքրում, որտեղ դրանք մենք, ու մեր իշխանությունը մենք ենք ընտրել եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է բավականին անազնիվ խաղ է գնում ստեղ հիմա, որովհետեւ տեսեք, ես կարամ չէ ուտեմ, քանի որ խոսում եմ, հա, քանի հիմա արդեն ձեր հերթն է, հա, ես ասենք ինչն է ինձ նյարդայինացնում, հա, չունես դատական համակարգ, դա մենք գիտենք, բազմից ասենք դու ես ասել դրա մասին, եւ հիմա ուզում ես Սարոյանին դատես, ասենք այդ ո՞նց ես դատելու, ասենք մենք ոնց որ Քոչարյանին կամ Մանվելին, Մանվելի տուշոնք եք մեռան հաշվելով, Քոչարյանը իր համար հանգիստ պարկածա Իզբիրլյանում, ասենք այդ ինչ են ասում Քոչարյանը Մանվել, հլը մինչեւ այս նստրանը ասել չքան մարդիկ կա, որ իմը դրսից փախած տեքստեր են, հայտարարություններ են անում, հիմա ասենք եթե դու չես փոխե դատական համակարգը, ինչիա Փաշտյանը գնում այդ քայլին, իմ ուղղակի հետ տարկիրա, որպես իմ կառավարություն, ասեն գնումա հիմա Ծառուկյանի հետևից ընկա, որ ինչ անի, որ նստացնի, հավատում ես, որ կնստացնի։ Ես ընդհանրապես ասեմ, քանի դեռ նու նստացնեք, քանի դեռ մենք ունենք գլխավոր դատախազ, որ կարծում եմ սկզբից իր հետևից պետք է գնա այն հետո նոր մնացածի հետևից, այս գործը անհեռանկարա, նույն ձևի ոնց որ մարտի 1-ի գործնա, մենք հլը կմեռնենք, մեր երեխեքը, մեր թոռները, Իզմիրլյան կենտրոնը կդառնա երիսի մինչ, չի լնելու տենց բան, չի լնելու, չի կարա, նայք, բայց մեղ չենք փաստորեն, պետությունը չի զարգանում, հասկանում ես, մենք զարգանում, ես չեմ ուզում զարգանալ, ես ուզում հանգիստ ապրեմ, ասենք չէ, նու ասենք եթե դու չես կարողանա դա անես, ինչի ես անում նրա համար, որ նայենք, ասենք, հա, ուրա, որովհետև նարոդ լուբիտ Խլեբ ու զրելիշ, Խլեբ չկա գոնես զրելիշ այն է, հա, զրելիշ ենք ամբ, ես օրինակ 18 թվականից մայիսի 23-ին մեծ ընվանեցանը հայտարարեց, չէ ասեց, հեսա սկսում ենք ծաղին ասֆալտին փռելը, հիմա ես ուզում եմ հասկանամ, այդ ասֆալտին քանի օգի փռեցին, այսինքն այս ժողովրդին, ասում են ժողովրդն էլ հա սպասում էր, չէ, որովհետև ինքը կեղեքվել էր այս մարդկանց կողմից, այս փողերը որն են, այդ մեր փողերն է, չէ, մենք ստացական չունենք որ տվել են, բայց այդ մեր փողերն է, մի օգի մենք է գնանք ստանանք այդ փողերը, ասենք դեպի բրոկոլի փորձ, վայ, վառվեց էլի, տեսա, դե հազիվ էլ էլի, չէ, հիմա ես հետ եմ ուզում հասկանալ, ինչի մայիսին էս ամեն ինչը չեղա, դու ասեմ մարդավարի բացատրի մի հատ, ես անգրագետ տղա եմ, որովհետև այդ ժամանակ իրենց սպառությանը պետք էր, կամ հիմա դուրս է գալիս, որ բոլորը սուս նստեք տեղները, ով որ հիմա մի հայտարարություն կանի, կամպրամատը դարակից կանենք, ով ու երբ է բռնաբարել, ով որտեղ թանաքամանա գողացը, կդնենք դեմներ, կտանենք, կդատենք, այս խուզարկություններն էլ իմ համար սա անընդունելի է շոու պրոգրամայի ձևով, անում ենք, ամարդ, դա նորմալ բան է, սուս ու փուս, արեք, միած սկզբից Աբիբլենյա են տալել, գնում ենք սրատունը խուզարկելու, հետո մենք սա ենք անելու, մենք նա ենք անելու, անուղը ընդհանրապես չի խոսում, չէ, չի խոսում էլի, ով ինչից խոսում են, դրա պակասը կա, գիտեք, տղամարդիկ, որ շատ մի բանից խոսում են, դրա պակասը ունեն, մենք այսօր ունենք բացարձակ իմպոտենտ իրավապահ համակարգ, հիմա այս մի քանի օր նոր նշանակումներ ա եղել, չեմ ուզում անձնավորեմ, բայց դա պիլի համակարգային, այսինքն երբ որ եղավ հեղափոխությունը, մենք հեղափոխական իշխանություն էր, մյուս օրվանից այս օլիգարխները չպտի լնեին են հին միլիցեքը, չպտի լներ հին դատախազը, ով որ միշտ քաղաքական պատվեր կատարող ա եղել, հիմա այդ նույն դատախազը պտի մտնի ազգային ժողով, այս նույն դատախազը, հիմա ես օրինակ ուզում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այդ հարց տամ դատախազին, ասեմ լավ, Փաշինյան Նիկոլը չգիտեր, բայց դու դատախազ ես, դու ում գիտես,
սա ով է, դու նոր ես իմացել, դու նոր ես իմացել, եթե դու սիտուացիան չես տիրապետել, նոր ես իմացել, ուրեմն դու մեր փողերը անիմաստ ուտում ես, ընկեր ջան, դատական համակարգում, շատ հանգիստ, ձեր հարևանությամբ տուն ա սարքում, մարդը ասում ա ես դեսիմ ենտեղ 40 միլիոն դրամով առա, հիմա ասենք ես կոնկրետ ստեղից գնալու ճամփին կարանք մենք երկուսով գցենք, այդ 40-ը տակ թողում ես տա, հիմա այդ նույն դատախազը, պետք ա Ծառուկյան դատի, Ծառուկյանի ձեռից հաց կերած դեպուտատներ կան, չես, հենց այսօր ԱԺ-ում, ես հնի մասին խոսք եմ տվել, չեմ խոսալու, այսօր ԱԺ-ում, եթե ինձ ստիպեն անունները կհրապարակեմ, հնուց եկած Ծառուկյանի հաց կերած պատգամավորներ կան, բասրանք ոնց են հիմա վաղը անձեռն մխելությունից զրկելու, հիմա հարց տամ էլի, էլի Մարտավարի բացատրի, հա Ծառուկյանը ոչ հասկացան, այսօրվա իշխանություն ասացը էլի հասկացան, որը զբաղված է անիմաստ մի գործողությամբ, որ ասենք ուզում է դատի մի մարդու, որ չունի այդ մեխանիզմները դատելու, որ որևէ այդ դատավորները, հա դատավորները, լավ մենք ինչ անենք, կամ ոնց ես տեսնում ասենք այս թնջուկի բացում, ասենք օրինակ ինչ կուզեր վաղը լիներ, վաղը, հա ինչ կուզեր նայ վաղը լիներ 2018 թվականի մայիսի 9-ը, չէ աբսուրդ չէ, ու առավոտը մենք զարթնեինք, պետք չի ֆիքսվել անձանց վրա, Ծառուկյան, չգիտեմ ես, չգիտեմ են, չգիտեմ են, բոլորը պետք է հավասար լինեն, չէ օրենքի առաջ, հա օքեյ, միջև հեղափոխությունը չէին կարողանում, չկար այդ իշխանությունը, բոլոր իրար հետ կապված էին, կոռումպացված էին, հիմա ի՞նչն էր խանգարում, դատական համակարգը պետք է փոխվեր, ու երկու տարվա մեջ այսօր կարելի անել դա, ինչի՞ չի կարելի, ասենք, ասենք ես այսօր ոչ թե ինչ լիներ, այսօր ինչ կարելի անել, շատ բան, մենք այսօր պետքա փոխենք դատախազին միանշանակ ու ոչ մենակ իրան, իրան ու իրա սանիկներին պիտի ճամփենք, մի ռոպե Սերգեյ, ասեմ ինչի, ԱԱԾ-ն ուզում է սաղին փռի ասֆալտին, հանի չորացնի, ընդե ոստիկանությունը կարմիր կապույտ չի դեն, գարչիշնի բերը դնեն դուզնա, վերջը մեղադրանքով առաջադրելու դատախազը, վերջում գալիս են, մատ հաստ բան են ռաստ գալիս, ու սենց մի մասը փախնում են երկրից, այսինքն սաղ փախան, չէ՞, այդ ինչ որ ասպես դրսանում գիտենք, բա ինչ ասենք, ես ասում դատախազին փոխենք, դատավորներին փոխենք, ինչ անեմ ես, որ չի փոխում, որտև ազգային ժողովի իմ քայլ պատգամավորները, այդ իմ չոչները, որ իրանք բավական խաբար չեն այս երկրում եղած իրավիճակից, իրանք իմացել են, թե հեղափոխություն արել են նրա համար, որ իրանք սենց նեղ գարստուկներ, դեղին նասկիներ հագնեն, բան ուժ դեմքով սենց քայլ են դեպի ազգային ժողով, ասեն մենք այսօր զբաղված են Գոնդուրասից պատվիրակություն ենք ընդունում, տոսքի կուկո երկրի հարցերը չես կարում լուծես, մեզ պետք չեն այս պատգամավորներ, սրանք մեր հերը անեցին։Չես կարծում, որ ես ամեն ինչ հետևը Ռուսաստանն էլ, կարծիք Ռուսաստանը ինչ-որ օլիգարխիկ ուժեր, որ ասենք Ծառուկյանին, որպեսզի սրանց… Գիտեք ինչ, շատ բան եմ կարծում, բայց մեր մոտ այնքան հետաքրքիր ψυխոլոգիա կա միշտ, մենք միշտ ուրիշտեղ ենք մեղավորին մանգալիս, չեմ ուզում ես ուրիշտեղ մեղավորին մանգալ, մի հատ ուրիշտեղ ման են գալի, մի հատ ուրիշտեղ էլ Եվրոպա բողոքում ենք, ասում ենք մեր դատարանները լավը չեն, իսկ մենք մեր տան մեջ չենք կարող նորմալ ապրենք, հիմա այսօր մի բան չուզենամ անեմ, կարեմ ասեմ, եկա Սերգեյ ստիպեց, որ ես էլ բան անեմ, դե ասա դեպքը, չենք կարող մի բան անենք, մի ռոպե, մի վարկյան, ԲՀԿ-ն ստեղծվելա ըստ էության, միշտ ասում էին, ում կուսակցությունն ա եղա, Լևոնի հելը, չէ՞, չէ, Քոչարյանը, Քոչարյանի, հա, տողա, դե հիմա գիտես ինչ, հիմա կարող է վաղը Նաիրա Զորաբյանը ներվայրան ասի, տարեք էդ իրա պաշտպանին խարույկի վրա, այրեք բան, ինքը ինկվիզիցիա սենց բաներ ասում, բայց մենք բոլորս էլ այդքան ակնհայտ ճշմարտություն են, որ մենք գիտենք էլի, լավ հենց ծած էլ չեմ, չէ բայց հենց ծած ասում ես ով է անում, ում է պետք, որ այս սիտուացիան լինի անընդհատ անհանգիստ, իսկ ու մարդ տվյալ դեպքում արդեն Նիկոլ Փաշինյանը, ես ասեմ, Նիկոլ Փաշինյանի սիտուացիան կարա պետք լինի մենակ նրա համար, որպեսի, որովհետև կամաց-կամաց այն խոստումները, որ ժողովրդին տրվել էր, չէ՞, այդ խոստումները չէր կատարում, հիմա ես չեմ կարա ասեմ, ես օրեր առաջ ասեմ, եթե մենք մայիսին մեզ ասեին, որ
դատական համակարգը չի փոխվելու ապրիլին, այդքան մարդ դուրս կգա փողոց։ Չբացարձակ, ես բացարձակ չէ, ես դուրս չէի գա։ Այդքան մարդ կարող է գնային դատարանների դռները փակեին, չէ՞ գնաց։ Չէ, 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 հաստատ չէ։ Ուլիկը բաներ, չէ՞։ Ասենք, նույն սկսած են, որ տրուսիկներով կամերա են փակում։ Այդ այդ չէ, չէ, մի րոպե, բայց դա էլա ժողովրդի միրոպե, էդ էլա ժողովրդի գրպանին է խփում։ Չէ, չէ, կամերաները չէ, չէ, կամերաների հետ համաձայն չեմ, հիմա ամեն ապուշ բանի մա չես նկարվում։ Միրոպե, ուրեմն միշտ հեղափոխություն էլ պրոստը տակ չի լինում։ Ժողովրդի ամեն սեգմենտ ունի իր երազանքը։ Երբ որ ամեն մեկին խոստանում ես այն ինչ որ ինքը ուզում է, այդ ժողովրդը փողոց է դուրս գալիս, բայց ժողովրդի 50%-ից ավել է դուրս եկել, որպեսզի դատական համակարգը փոխվի։ Այո, համակարգը փոխվի, որովհետև մարդը երբ է գնում դատարան, երբ որ ինքը պրոբլեմ ունի, մարդը տարիներով գնում է դատարան, տարիներով չի լուծվում հարցը, ոչ թե չի լուծվում, բայց դա ստորություն է, էլի ինչ ուզում ես ասա, ես իշխանության կողմից ուղակի ստորություն է, ես ոչ մի բան չեմ, այսօր մենք ունենք դատավորներ, որ իրանք ոչ թե դատավոր, դրանցքի բերդ տանելն է ափսոս։ Մենք նայենք, մեզ այսօր շատ հարցերի պատասխան պետքա տան ինքայլի падգամավորները, հա, որովհետև մենք ի վերջո սուպեր վարչապետական երկիր չենք, այլ պարլամենտական երկիր ենք, այսինքն մեր քվեները, մեր վստահության քվեն տվել ենք, իրանք պիտի մեզ պատասխան տան։ Գնում ես դեմիս փուճուր երախեքին, տունը մեծերից մարդ չկա, չի դեսում հետ խոսած։ Ունենք ազգային ժողովի падգամավորներ, որ իրանք ոչ շիմալից տեղյակ չեն։ Դա օբյեկտիվ է։ Բա ո՞վ պետք է փոխի։ Սերգեյ, բա ուրա օբյեկտիվը, դե դու գնա փոխի։ Բաղը գնա, մի հատ հերովարտակ արծաթի տակ։ Ասեմ ինչի է օբյեկտիվ։ Հեղափոխական parlamenta փողոցից եկել է, բան եւ այլն։ Մի րոպե, հեղափոխական parlamenta, որ փողոցից գալիս, այսինքն ինքը գալիս է իր գաղափարական պայքարը շենքում, հրաապարակում, հարմար չի, ցուրտ, անձրևա շենքում։ Մի րոպե, մի վարքյան, այդ որ շենք եկել են գաղափարական պայքարի, բախին այդքան պարքեվա վճարստան։ Թող ասեն, մեր գաղափարի համար ենք մենք այսօր եկել։ Հա՞։ Ես կարծում եմ ուղղակի սցենարը սենց է ինձ համար։ Սցենարը այլ կերպ է գնացել, որովհետև սկզբից երևի թե պետքա Նիկոլը ուղղակի փոխեր Սերժին, հետո Կարեն Կարապետյանը, բայց հետո պայմանավորվեցին ես իմ ինչ եղավ։ Հայ, ինչու՞ եղավ, եկել է ինքը։ Հա, եկել է, բայց պատրաստ չի։ Մի րոպե, տղավարը խոսքը տվել է հրապարակում, ասել է, որ գամ, ես եմ անելու։ Բայց տղավարին ո՞րն է։ Դու գիտես է տեսել քաղաքական գործիք։ Բայց ես չեմ էլ տեսել սենց հեղափոխություն։ Հիմա եթե այս հեղափոխությունը արտառոց է, ուրեմն քաղաքական գործիչի մակրությունն էլ դիլներ արտառոց։ Հիմա այսօր մենք ումից գնանք խոստացածը ուզենք, էդ եմ ուզում հասկանամ, կա տենց մարդ, որ գնանք իր խոսքի այն որ հորսա աչոտ է, հորսարև մորսարև պարտավորագիր։ Լավ, շատ փոխեն կգնան։ Ում ես տեսնում հետո որ գա։ Ում տեղը։ Ես պարլամենտի տեղը, Նիկոլի տեղը, Փաշինյանի տեղը։ Հա, այսինքն հիմա դու գիտես, երկու տարի գնալ մնալ։ Չէ, երկու տարի գնալ մնալ չկա, մենք դի հասկանանք, եթե մեզ տված խոստումները չի կատարվում։ Ուրեմն ինչ։ Մենք դրա համար չենք կռիվ տվել։ Դրա համար չենք մենք կռիվ տվել։ Մենք այս մենք Սերժին թիրախավորել ենք, որ Սերժը մեր համար դա մի ամբողջ իր ֆորմացիայի ռեժիմի երևույթներ չեն կար, ասենք մեր Սերժին, Հովիկ Աբրամյանին, ես իմ ընդ Միրա Պողոսյանին, Դավիթ Հարությունյանին, որ ես երկրի հերնանիցեց չեն կար, ասենք, չէ, այդ բաները։ Ասում ենք Սերժին մերժում ենք, ինքը առնում է իր վեշմեշոկը, ու գնում է, բայց ինքը գնացել է, վեշմեշոկը թողել է մեզ իպա։ Ես հիմա ասենց որ կողքից նայում եմ, չէ՞, կողքից նայում եմ, չէ՞ որ Ծառուկյանով չի սկսվել այս պրոցեսը։ Ես կողքից նայում եմ, ասենք գոյություն ուներ Սերժի փեսա Միշիկ, հիմա էլ գոյություն ունի այդ տղան, սիրուն են հացի կարզինայի, որ աչքից վեր են ամենացել, որ իմանամ որտեղ է, ոնց որ թե Ռուբլովկա եմ ասեմ, այդ կարզինքեն տա։ Հիմա մի հատ հարց եմ տա։ Դուր էլ ինչ կլինի, պարոն Միլաշյան, այս աղջիկը բան ավուզում, այդ կարզինքի դուր է գալու։ Ով որ իր համար տեքստերը գրում է, իրան է տվել, բայց լավ չի գրում այդ աղջիկը տեքստերը, ես գիտեմ ով է գրում։ Հիմա նայ մի բան եմ ասում։ Իմ տեքստերը գրողին կարամ ասեմ, քեզ համար տեքստեր գրի։ Կարակ բաշի իր տեղը զակադրում խոսանք, սուբտիտրերով գրվի։ Միշի ինձ ավելի շատ նայեցին, քան թե ձեզ, ես դրա համար ասեմ, ինձ դեմը չխոսամ էլի։ Հա, էլի գնացի։ Հիմա նայ մի հատ մի բան եմ ես, ինչ որ մեկը, ինչ որ մի ձեր, այս բոլորին սարքելա քաղաքական դիակ։ Այս Միշիկը քանի չէր խոսացել, քանի չէր խոսացել։ Մենք բոլորս գիտենք, որ Միշիկը բարձր ինտելեկտի եւ կարողությունների դեր, կրթությունների բան, ասենց մի հատ մի ուրիշ անձնավորությունը, որը չի բռնվում այդ սեղանից,
ու ինչ որ սենց տեքստ են, որ մանգա պարտեզում են գնում ենք, ոտանավորը սովորում ենք, վերջում է սենց նայում ենք, թե ով է մեզ ծափ տալու։ Այս տղային ով խոսացրեց, ես չգիտեմ, բայց իր վրա են կարմիր, այն որ հիմա կորոնավիրուսի համար պոլերին խաչեն են քաշում, ասում են ստեյթ ստեպտի կանիք, այդ կարմիր խաչը իր վրա քաշվեց, որտեվ ժորթը գիտեր, թե Սերժը հեչ, բայց Միշիկը բարձր ինտելեկտի տեր տղա, սրան փչացրեցին, այս Ծառուկյանին ուզում են փռեն ասֆալտին, փչացնեն, հիմա ես ուզում եմ հասկանամ, ես ինչ ձերքա, որ բոլորին հերթով սենց խոսացնելու, ասում են խոսա խապում են ու տապալում են, դրանց փչացրեցին պարզա, սրանց են չի փչացրեցին, որ մեկերին, Փաշինյանի թիմը, սրանց չփչացրեցին, սրանք իրանք են փչանում, իրանք փչացան, ինչի համար, որովհետև ես մարդը թիմ չունի, չի ուզում ոչ մեկին լսի, ոչ մեկին, բայց դա է դիագնոզը, չես ուզում, դես բան չունեմ ասելու, այն մարդը, որը որևէ մեկին չուզում լսի, ես պատրաստ եմ, ես քաղաքական գործիչ եմ, բայց եթե դու ինձ ասես, գիտես ինչ, այս բանը սխալ ես ասում, ու իմ նպատակը այն է, որ համ ես լավ փող աշխատեմ, համ իմ երկիրը լավ ապրի, համ ամեն ինչ տենալուց ասեն, վա ես ինչ լավ, այս ինչ լավ, ես կլսեմ քո ասածը, այս մարդը չի լսում, չգիտեմ, այս մարդը մեզ սարքելա փորձադաշտ, ես 100 անգամ ասել եմ, մենք ԱԱՑ-ի տնօրեններին պերչատկեքի պես Եկատերինան այդքան սիրազներին շուշուտ չէր փոխում, ոնց որ մենք ԱԱՑ-ի տնօրեններին տնաշենք, ԱԱՑ-ի տնօրեններ մատնա, որ սաղ գիտի մենք այսօր սունկը ոնց կերանք, բրոկոլին ոնց կերանք, շատ է լավ կերանք, հա շատ համով էր, կարագակ մեզ միանակ, հիմա նայ այս ԱԱՑ-ի տնօրեն բերում են 5 ամիս պահում են, ասում են դու լավը չես գնա, լսի դաժե ինքը սպորտի նախարարջ, ինքը ԱԱՑ-ի տնօրեն է, ոնց են այս հիմա այս պատասխանատվությունը, ոչ թե Անեցյանի վրա տինգնի, ոչ թե Էդուարդ Մարտիրոսյանի, կոնկրետ պատասխանտա Նիկոլ Փաշինյանը, որովհետև այսօր ցեգ է, մենք պատերազմող երկիր ենք, բերում ես ԱԱՑ-ի տնօրեն մարդկանց, հետո իրանք եթե չեշնա կադրվի հետ են պայմանավորվում, հիմա ուզում եմ հասկանամ, գիտես ինչ, առաջ նայ, առաջ մենք տարեկից ենք էլի, մարդիկ ովքեր աշխատում են գործարաններում, որտեղ կար ռազմական արտադրանք, դա չեն թողում դուզ գա երկրից, օրինակ ես ունեցել եմ դոպուսկ, եմ ունեցել չեմ, պատկերացրու՞ս արտադրանք, որ այդ մարդը սկի խաբար էլ չի, թե արտադրանքը ոնց են ավակում, բան պաշտովի յաշիկ, բան գոյություններ, այս մեր ԱԱՑ-ն դուրս եկա, որ սկի պաշտովի շել չի, ինչ յաշիկ, սկի պաշտովի ծակ չի սա, բայց մարդիկ գալիս են ԱԱՑ-ը, մեր երկրի սա գաղտնիքներն իմանում, մեկը քշումա Ռուսաստան, մեկը գնումա Ամերիկա, մեկը հերվից, այն Լենին Ռազլիվի, պիսմը իզ դալիկա, ինչ-որ բանան ծախող կանգնմանդրից տեքստերա կարդում, հիմա ես ուզում եմ հարց տամ, ասում Նիկոլ Փաշինյան, կարող ենք սաղս լավ չենք, մենք հիվանդ ենք, կամ դուք ինչ-որ բան եք խմում, մեզ չեք տալիս, այ մենք դու մեկի խմենք էլի դրանց դիք շլավ, հա հիմա օրինակ ինձ հետաքրքիր, այս մարդիկ ո՞նց են փախնում, մենք ինձ ասել են փախնելու ձևն ասա, չէ դու գիտես երկիրը փակաբան, դու փառած մասկա դու ես գալիս են, բան լսի հենց հիմա մի 1 2 3 4 5 ռազիսկնիկի տեղ որ իրանք ման են գալի, ես գիտեմ, բայց գիտես հարցը ինչու՞, ես կարեմ եթերով ասեմ, իրանքի գիտեն դրանց տեղ, իրանք են ճամփե, իրանք ճամփում են այդ մարդկանց, հիմա օրինակ ես մի գրամ չեմ մտածում կարո Ծառուկյանը դատվի, սա շոու ծրագիր է, մարդուն քչացնում են, ասում են սուս մնա, սուս մնա, մեկ է կարա մի տարի ասնի մեզնից մեկ ասի, գիտես Ծառուկյանը մարդ էր բռնաբար, ասենք կարա դու վատ ես, տենց բան չի եղե, սուս, սուս, մարա դու սուս, Սերոժ դու սուս, Սաղ սուս, հիմա Քոչարյանը կամ Մանվել Գրիգորյանը, հիշում եք Մանվել Գրիգորյանը, լսի մեր միջոցները վատնեցին, դրին մի գալկեքով տրժսնելով գնացին, տուշոն կեք կտան, զապիսկ կեք կտան, չգիտեմ ինչ կտան, ու նույն ձեռագրով, ընդե զապիսկա կտան, ստեղ պարտավորագրեր, պեյպոյի բառատները կտան, որ հորս արև քեզ հավատարիմ ենք, նույն ձեռագիրը, նույն սցենարը կա, վերջում ինչ եղավ, վերջում յասրանք հիվանդանում են, հիվանդանում են, յա պարզումա պրիրոդնի անմեղսունակ են եղեն, որ ես ու դու գիտեինք, իրանք ձև էին բռնել, որ չգիտեն, որ սրանց դատ չի հասնում, կամ ես կտևի մի 74 տարի, հիմա ունեք Քոչային դատերին, ես սեպտե հոկտեմբերից գնում եմ, կարամ այսօր չգնամ, մեկ է մյուս տարեսվա գնամ, բան չի փոխվելու, Ծառուկյանին ասեք թող հանգիստ իր տեղը նստի, նորմալ ասի, այդ ամբողջ կեղտից ասենք ինչ-որ մեն օլիգարխի կեսա, ամենավատը չի էլի, ասենք
նույն ասեմ։ Սաղը նույնն է։ Նույնն է, էլի հասել։ Հիմա եթե սրանք պետք է այն եղածին։ Ոտտական։ Ես գիտեք, մի հատ անեկդոտ կա, հիմա փորձեմ ավելի կուլտուրական եթերում պատմեմ։ Իմ YouTube-ական։ Էն որ ասում է, բանը, մեկ բասենից դուրս գալուց տրեները մեկին մոտիկամ, ասում է՝ դու էլ չգաս լողավազան։ Ասում է՝ ինչի՞, ասում է՝ դու որովհետև ջրի մեջ ճիշիկ ես անում։ Ես ասում եմ՝ սաղանում են, ասում է՝ դու վիշկից ես անում։ Հիմա ես Արուկյանը անի։ Համը, հա, հանգիս քեզ համար անել։ Հանել են վիշկից շաղ ես տալի որի։ Ես մենք էլ կարայինք ո՞վ։ Հա, ասենք թե այն մնացած օլիգարխներ ունենք, որ վրեքները, ձեռները, ասենք ես մարդ գիտեմ, ձեռները փիս արունոտ է, շատ փիս է։ Բայց ինքը սուսուփուս։ Սուսուփուսի։ Ասմա, ուղղակի նախագա կգնամ նրա։ Մարինա, ուղղակի պաստավկա է նա, ուղղակի ոչ ոք։ Ես մաքուր պաստավկա։ Ոնց որ հանրապետականները պաստավկան փչացնում։ Օրինակ ես մտածում եմ կարողա, որ հիմա վիճակը հանգստանա, ինքը իր այդ կուսակիցներին գցի առուցի վանդակ, ասի լավ, ինձ պաստավկա են անում, բա դուք մեծ ընտեսագետներ, մեծ լրագրողներ, մեծ լրագրողներ, ընտեսագետներ պրոսը փող են ստանում, ասում են լավ, դե մի հացի փողա ստանում։ Այմա բայց իշքան մոտիլովկյան շատ է, ինչքան շատ են գոռում երևի օպեա վճարով, ասում են տես ոնց են կանգնած կողքը պարկել ենք պոլերին։ Ու մի բան էլ ասեմ, ու դրանով ուզում եմ այդ թեման, երբ որ ես երեկ լսում էի, որ Նայրա Զորաբյանը անընդհատ ասում էր, որ բանա, մարդու իրավունքները ոտնահարվում են, իրանց քաշ են տալի, տանում են, բերում են, ես մի հատ հարց եմ ուզում տամ, էլ ինքն է մարդու իրավունքներից հեռու չի՞, չէ՞, հանձնաժողովն է, բայց մատ ես ուզում եմ հարցնեմ, այդ որ տարիներով մարդու իրավունքները ոտնահարվում էր 2008 թվականից սկսած, երբ որ իրանց կուսակցությանը վայնի ֆորմաներ էին բաժանում ու բոլորին, բայց այդ ժամանակ ինչ կար, որ այն սևազգեստ մայրերին իմ աչքի առաջ են քաշտվել տար մեր, որ զինվոր ա ծնել, որ այդ զինվորը գնացել է այսենց անասունները այն մեծ փորերով սպանել են այդ երեխեքին, ու ոչ այսօր պատասխան անասունները միջև մի նստած ղեկավար են, ոնց են անասունները ղեկավար են, այն մեծ անասուններն էլ չեն թողում, որ դատվեն, որտեղ գիշերներ իրանց հետ հաց են կիսում, բայց այդ ժամանակ ուր էին, երբ որ նոր ծնված երեխեքին վաճառում էս երկրում, էս մարդու իրանքները ուր էին, երբ որ իրանց կուսակից Գևորգ Պետրոսյանի ախպեր Էդգար Պետրոսյանը կեղծ գործեր էր սարքում մարդկանց վրա պատվերով, բայց նա իրան չէր կարող Գևորգին ասել, որ տունես մոտ իմա ճլոտի դրա վզին, ասա նո նո նո, մարդկանց իրանքներ մի խախտեք, բայց այդ ժամանակ մարդու իրավունք չկար, հիմա ինչ են կին տղամարդ դրել, ինչ եղավ, որ ես ուզում եմ հասկանամ, այդ մենք բոլորս անսեր էինք, երբ որ այդ նույն մարդու իրավունքների հանձնաժողովին ես գրեցի, որ այս Նիկոլյան իշխանափոխություն, չգիտեմ ինչա փոխության ժամանակ ոստիկաները շրջափակել էին ու չէին թողնում, որ ես շարժվեմ եւ ուժ էին կիրառում, գրեցի, 2 տարի անց է, այդ նամակները տեղ չի հասնում, այդ հիմա խեն ինչ ցանել են, ինչ ցանել են առուցները այս շուտող իրանց կուսակցությամբ, այդ էլ հիմա իրանք հնձում են, իրանց սերած, իրանց աճացրած ոստիկաններն են եղել, այն ոստիկանն եղել, որ չի եկել իրա ձեռները խփի, ասի եշին վանդակ մի գցեք, այդ ոստիկաններն են եղել, ու որ տվել են, որ ոստիկանապետ նշանակեն ժամանակին, որ իրանք կուսակցուն, կարող է սաղը չգիտեն, որ ընտրա կաշառքը, բայց այսօր սաղի մացան ու սենց ասում են, այ նյուժենը տենց բաներ ա եղել մեջ երկրում, ու մենակ Ծառուկյանն ա, խի մենակ Ծառուկյանն ա արը, խի այ պատգամավորներ, որոշ պատգամավորներ, որ մնացել եք, դուք չգիտեք, թե որտեղ է կաշառք բաժանել, որտեղ է անցել, չէիք հիմա, ու այսօր Նիկոլ Փաշինյանը բերել է իր իրավապահամակարգով մեզ մի վիճակի, որեն բանան ծախողը դրսից են հարկադիր, բանան ծախողը, ասում է, մեր երկրի տնտեսական աճը, այդ րոպեն սենց ուզում ես չասեմ էլի, որ չասեն իրավապաշտպանը բռնություն է կիրառում, տնտեսական աճ, արա երկիր թողեցիք, տնտեսություն թողեցիք, որ այդ տնտեսությունը աճի, այս սաղ ժողովրդին դատավորների ձեր բռնած, կողեցիք հարկադիրի տակ, խի դուք տնտեսություն թողեցիք, ձեր իրանց նշանակած դատավորները նրանք Ծառուկյան դատեն, այն դատավորները, ով որ լապից օգտվել են Ծառուկյանի, լապից օգտվել, սրանք պետք է գնան դա, որ իրիկունները գնացեն դե լապել են, իրանք պետք է Ծառուկյան դատեն, հա, ուզում եմ իմանամ, ուզում եմ մի հատ տեսնամ այդ դատավորին, որ պետք է դատի, ինչքան Քոչարյան դատող դատավոր տեսանք, այնքան է Ծառուկյան դատող, ինչքան Ուզունյանին չճանապարհող դատավոր տեսանք,
Այնքան սրանց, սրանց, սրանց քոկահանա պետք անել, սառնյակը, ոնց է, մոլախոտ։ Մոլախոտ։ Մոլախոտի, գիտես ինչ են արել, այս իմ քայլականները, մա պուճուրիկ են մանիկյուրի մկրատ են վեկալ, է, այն մոլախոտի կողքերից սենց պուճուրիկ կտրում են, տակն է թուղթ են պան, որ անգարդ գետինը չկեղտոտ։ Այդ պարոն ծառուկ են հանգստացեք, մեկա չեն կարա մեկա չեն դատելու։ Մեկա չեն կարա դատեն, հա։ Նայրայն է Զորաբյան ասել, որ գնա տուն, հանգիստ թող գնա տուն, ու մենակ մի հատ խնդրանք ունեմ, մարդու իրավունքներից հանգարդ չխոսակ, որտև եթե մարդու իրավունքներից խոսակ, ես վաղը ստեղ չէ, ես ինքս լայվ կմտնեմ, այնքան բան կպատմեմ, ձեզ բոլորը գործունեք, էլ մի խոսակ, էլ հանգիստ մենեջեր, ամենալավ տղամարդ ով է քեզ համար։ Իմ տղան։ Եթե ասելու բանը տղան հասկացանք, բայց տղամարդ որպես տղամարդ։ Այսինքն տղամարդ կերպար քաղաքական։ Չէ, քաղաքական վատարա դրանց համար, տղամարդ չկա, չէ։ Ու հետ կապրեիր լավ, ասենք։ Ես իմ հետ։ Ոք քեզ բարերաս։ Դե հիմա ես որտեղից դես տղամարդ ճանեմ, որ սենց պրոբլեմատիկ կնոջը յոլա տանի։ Որև ամբողջ օրը քաղաքական գործիչների հետ է շփվում, իսկ դե տղամարդ իսան չկա, դե հասկանում ես, իսան չկա։ Բայց ես այնտեղ չեմ էլ մանգալի, ընդհանրապես ման չեմ գալիս, այնա կինո կար է, ուր էի տղամարդը, իցի մտածա։ Չկա։Ես շատ շնորհակալություն ունեմ, քեզ շատ լավ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ամեն ինչ ավիրեցինք սեղանը, սաղ կերանք, ես ավելի շատ կերակ հանդիպում։ Հա, բայց դից փաստորեն հյուրեք կանչում, դու հաց ուտում ես։ Հա, ես դա խոսացնեմ, ինքս ուտում եմ։ Դե, տենց է ինձ մոտ, իսկ փաստորեն շատ լավ քաղաքական գործիչ կարասանես։ Մեզ էլ մեր իշխանությունները խոսացնում են, իրանք ուտում։ Ես երբեք ինձ դա չէին հայհոյել, ասել էին։ Բայց ինչի՞։ Ինչ ասես, ասել էին, բայց որ քաղաքական գործիչ։ Սեգիջան, ասածը տասմես, դու ինձ խոսացնես, դու ուտում։ Նույնն էլ անմա իշխանությունը։ Լուսնա, այո, դե լավ, ինչ ասեմ, այս ժողովուրդը հանգիստ թողեք, վերջապես մեղք ենք։ Մեր շոու ծրագրեր էլ պետք չէ, թողեք կոնստրուկտիվ ապրենք, զզվեցինք էլի։ Շոու իմ հացը կտրել է, կարա, ես շոու չեմ անում, դուք եք անում սահորը, ասենք, այդպես բան արա։ Փաստորեն էս մարդիկ չկայացած դերասաններ են։ Մենք լիք ունեցան, չէ՞, մի հատ ոստիկանապետ է ունենք, որ չկայացած դերասաններ։ Բայց արտիստիկ տղա էր, ասա։ Հա, բայց բան չի։ Ոմա գասպան, բայց արտիստիկ է, բայց գոնե ինքս էս դերասանական ձիքով։ Ինքնից էլ խոսում դիմացի մարդիկ հավատում։ Դարքի կերպար, ես ասեմ, որպես մամա չեմ, չեմ, բայց խարիզմատիկ կերպար, գոնե, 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 ալլանի չէ, գոնե, դե լավ, դես անգրում եմ բարձր ծամարություն և առողջություն, աստված ձեզ հետ։